կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, ավանդույթի համաձայն ամեն շաբաթ զրուցում ենք ձեզ հետ։ Ես երևի թե ճիշտ է, այսպես ամբողջական հարցերը ձեզ տամ եւ դուք հերթով անդրադառնաք ստեղծված իրավիճակին։ Սահմանային լրջագույն կուտակումներ ճշտամու կողմից։ Սրան զուգահեռ գիտեք, այսօր հայտնի դարձավ, որ Հայաստանը հումանիտար օգնություն է ուղարկում Ուկրաինային։ Աննա Հակոբյանը եւս պատրաստվում է մեկնել Ուկրաինա մասնակցելու առաջին տիկնանց եւ ջենտլմենների համաժողովը լինելու Զելենսկու կնոջ նախաձեռնությամբ կազմակերպած։ Նաեւ այսօր Սուրե Պապիկյանը հրապարակեց հայ-ամերիկյան զորավարժությունների հետ կապված լուսանկար, ինչին արձագանքեց շատարակ Ռուսաստանի Դաշնությունը, որ իրենք շատ խորությամբ ուսումնասիրելու են ստեղծված իրավիճակը, եւ նաեւ գիտեք Հայաստանում գեներացվող հակառուսականությունը, ինչ է տեղի ունենում առհասարակ, համեցեք։ Բարև Մարիամ ջան, շնորհակալ եմ հարցավորների համար։ Շնորհակալ եմ հավերի համար։ Սիրելի հայրենակիցներ, Մարիամին որ լսում եք, կարելի է մտածել, որ մահը չոքել է Հայաստանի գին, Հայաստանից շուտ տարվածություն այնքան ծացել, որ գուցե ոտնձգություններ լինեն Հայաստանի նկատմամբ, եւ ընդհանրապես Մարիամը իր այս հարցումներով չափը կոչրած երևի թե կեղծ լրատվություն է տարածում, որովհետեւ այն օտարերկրացիները, որոնք վերջին ամիսներին եղել են Հայաստանում, այն արդ երկրի հայերը, որոնք վերջին ամիսներին եղել են Երևանում, բոլորը միաբերան ասում են, որ այս ամբողջը հերյուրանք է եւ նույնը Արցախում չկա բացարձակ ոչ սով, ոչ վտանգ, ապացույց, գնացեք Երևան, տեսեք, ձեռքները կնկած ոնց են պարում բոլորով միասին, ինչ խրախճանքների մեջ են, իսկ ձեզ որ լսեք, Հայաստանը ժանտախտի մեջ է եւ խնջույքներ է կազմակերպում ժանտախտի ժամանակ։ Իմ այս հեգնանքը ինձ թվում է բոլորդ էլ հասկացաք, որովհետեւ Մարիամը բացարձակ ճիշտ հարցադրումներ արեց, բայց հավատացեք, այստեղ չեն կարողանում մարդիկ ընկալել, ինչ որ մենք ասում ենք այստեղ, ինչ որ մենք անում ենք այստեղ, 24 ժամից 14 ժամ աշխատում ենք Հայաստանի վրա, առավոտը ժամը 8-ից սկսում ենք մեր բացառիկ ակտիվ գործունեությունը, ոտի ենք հանում ամբողջ եվրոպական լրատվությանը, աշխատում ենք Ռուսաստանի հետ, մեծ Բրիտանիայի հետ, եւ հայտարարում ենք, դուք իջեք կուրեք չեք տեսնում ինչ է կատարվում Հայաստանի շուրջ։ Բայց այս բոլորը իհարկե չի վերաբերում ձեզ, սիրելի ժողովուրդ, դուք շարունակեք ձեր խնջույքներն ու խրախճանքները։ Միայն թե եթե կարճ ժամանակ հետո ադրբեջանական զորքերը հայտնվեն Հայաստանում, ձեզ հայտնվի։ Եվ հատկապես ձեր հայրենակիցները սկսեք այն պահից, երբ դուք հանդուրժեցիք երկիրը վաճառած ազգագործան, բոլոր պարամետրներով հաստատված դավաճան, Նիկոլին եւ ԿՊ-ին։ Հա, հետո դու քարերով սատկացրեք ոչ միայն ԿՊ-ականներին, այլև նրանց սատարողներին, վայրակալի քաղաքացիական պատերազմ։ Ինչ է կարծում։ Պիտի ողջ աշխարհը մտածի ձեր մասին, բացի ձեզնից։ Ինչու՞ չեք դուրս գալիս փողոց եւ այդ շանը այդ սահակին սատկացնեք, լավ սատկացնելը թողեք արդարադատության վրա, ինչպես եք հանդուրժում դա, լսեցիք հարցադրումները, դրանց մեջ պատասխանները կան, չէ, հիմա ես կանդրադառնամ կետ առ կետ, բայց կներեք, իմ ժողովուրդ, ես պաշտում եմ հայ ազգ կոչվածը իր պատմության մշակույթի հանճարեղ լինելու համար, բայց ես ինչ ենք անում ենք։ Դուք ինչ չեք լսել, որ սահմանի վրա ծանր ռազմատեխնիկայի կուտակում է եւ զորքերի։ Դուք չեք լսում Ալևի հայտարարությունները, բասալ գեչարը պետք է անմիջապես հետ վերցնել, այնտեղ զոդի հանքավայրն է։ Դե բասալ գեչարը չէ որ ազերական 3000 տարվա պատմություն ունեցող, չէ՞։ Դեղ միշտ ազերիներն են ապրել։ Դե Սյունիքը արդեն ինչ ենք ասում, Սյունիքը դա արևմտյան Զանգեզուրն է։ Իրևանը, Իրևանը ինչ կապ ունի հայերի հետ։ Դեղ մեն ազերիներն են ապրել։ Գիտեք չէ որ ազերիներ, այն որ 1936-ին Ստալինը հնարեց, մինչև այդ չկար։ Այս տարածաշրջանում ազերի հասկացություն չկար։ Ազերիները ատրպատակում են ապրել եւ դրանք Իրանում բավականին իրենց գոյատևությունը հարյուրամյակներ անցկացրած դրիվ այլ ազգ է։ Կարճ ասած, շարունակեք ձեր խրախճանքները, բայց ժանտախտը ուտելու է մեզ, ոչ միայն ձեզ, մեզ է անցնելու դա։ Հիմա ինչ է կատարվում Հայաստանում։ Անցյալ անգամ ես ձեզ Օվերտոնի առաջինից մինչև 6-րդ պատմանը ներկայացրեցի եւ գերեցի մի տարական օրինակ։ Հիմա ասեմ, որ Օվերտոնի առաջին պատմանը 2008 թվականի մարտի 1-ին եղավ։ Եվ կազմակերպիչներից ստահակ, 3 ստահակ, ամենամեծը ԼԴՊ, երկրորդը Նիկոլ, երրորդը Ալիկ Արզումանյան, որոնք հիմա վայելում են իրենց կատարածը։ Եվ ի զարմանս աշխարհի Ռոբերտ Քոչարյանին ներկայացրեց մարտի 1-ի մեղադրանքները, որ Ռոբերտ Քոչարյանը 10 օկտեմբրա կրակել է, չկարողացան ապացուցել, բաց թողեցին։ Ես մի անգամ ասել եմ, մի հատ այդ 10 հոգու վրա իշխանությունները չեն կրակել։ Ես դա հայտարարում եմ եւ պատասխանատու եմ ասածիս։ Բայց հիմա կզարմացնեմ ձեզ։ Նաև լետապաները չեն կրակել։ Ոչ։ Նաև ընդդիմությունը չի կրակել։ Ես դա նույնպես հայտարարում եմ եւ 100%-ով ունեմ ապացույցներ։ Կրակել են նույն այն սադրիչները, որոնք մինչև Չիլիում, Բելգրադում, Մայդանում բան արեցին։ Նույն այդ սադրիչները կրակել։ Արդյոք օտարերկրյա ուժերը։ Շատ լավ։ Okay, մարտի 1-ին արել են, հետո ինչ։ Ինչեր հիմա ինչ ենք հիշում։ Հիշում ենք, որովհետև այսօր Հայաստանում գործում են այդ ուժերը եւ տարբեր ՀԿ-ներ, որոնք այսպես կոչված արևմտամետ են։ Եվ իբր թե ֆինանսավորվում են արևմուտքից, իրականում ֆինանսավորվում են Թուրքիայից։ Այսինքն դավաճանության չափը խնդրում եմ դուք հասկացեք եւ պատկերացրեք, մեր ժողովուրդը թաղված է դավաճանության մեջ։ Ոմանք գիտակից, ոմանք անգիտակից, անգիտակից են նրանք, ովքեր այս գիտակցված դավաճաններին սատարում են։ Խզմայ օղլիների, Արամ Պապյան օղլիների եւ այլն։ Դրանց սատարողները պետք է հաշիվ տան իրենց։ Դուք սատարում եք մեր ճշնամուն։ Դրանք մի մասը իսկապես արևմուտքից են ֆինանսներ ստանում, այո, նաև Սորոսի բաց ինստիտուտ կոչված կազմակերպությունից, բայց մի մասը ուղղակի Թուրքիայից են ֆինանսավորվում արևմտյան համատեղ։ Հասկացեք, ես ՀԿ-ների անունները ունեմ, եւ եթե պետք է ՀԿ հրապարակեմ։ Հիմա չեմ ուզում հրապարակել, որպեսզի ավելորդ ին վրա խոսակցություններ չբերեն, չսկսեն ինձ պահանջել դե հաստատի։ Ինչպես ողորմած Նիկոլն էր ասում, երբ որ ընդդիմադիր էր, օդից կախված լուրերից, իմ օդից կախված լուրեր չեն, նույնիսկ շատ ավելին են։ Ուրեմն այսօր Հայաստանի մի կեսին հանում են մյուս կեսի դեմ։ Այսօր կտրում են մեզ հիմքից եւ այն ճյուղը, ծառի ճյուղը, որի վրա ազգը նստած է, կտրում են։ Կտրում են ամեն ինչը ձևափոխելով եւ ինչպես սրերի ու սպիտակների բաժանեցի մեզ ուտակից դուրս չենք գալիս հների նորերի հիմա անում է իր վերջի ստորությունը այս ստահակը եւ մեզ հակադրում է մեր միակ բարեկամին եւ որպեսի հակադրությունը լավ ստացվի նա վազում է արտերկրի արևմտյան երկրների տերերին ու ասում է դու ես ձեզ եմ պահում եկեք վերցեք այս երկիրը ինձ էլ ապաստան տվեք ես կուրաց եմ եթե չգաք այս ռուսներին գլուխը կուտեն ռուսները գիտեք ինձ ինչ կանեն նախատեսում են արդեն ծմա բակարություն դու ես ջանտա բակալոջս ինչ են ստացնում հատղաս ինչ արել հետո ինչ որ ինձ ապաշտպանել ահա թե ինչից է սարսափահար Նիկոլը փորձում վաճառել ռուսների եւ գնել արևմուտքից իսկ արևմուտքի գնել պետք է արևմուտքը բախուցի իրեն Ալիևի միջոցով դուք լավ գիտեք 5 միլիարդի պատմությունը այնքան եմ ասելու որ մի օր Նիկոլը հանգարց էլ չդիմանա ու ասի դե ապացուցի ու այնպես կապացուցել Նիկոլ որ գլուխը դուրսնես ճիշտ է ես չեմ ասում այդ 5 միլիարդը միանգամից է ստացել որ միանգամից ստացած լինի բախուց Հայաստանում չէի այո մի մասը կստանաս այն պահին երբ որ կստորագրես մեր վերջնագիրը հիմա Քննարկենք Մակրոնի այցը արևմուտքի փառահեղ օգնությունները մեզ ժողովուրդ ջան իսկապես արևմուտքը մեզ չտեսնված օգնում է խնդրում եմ երախտամոռ մի եղեք դուք տեսակ չէ ինչ սանկցիաներ դրեցին Ադրբեջանի վրա արևմտյան երկիրը Ադրբեջանը սանկցիաներից ուղղակի պատահվում է էլ չգիտի ինչ անի տնտեսությունը ոչինչ անում է Դուք չեք տեսնում որ ոչ մի երկիր Ադրբեջանից ոչ գազ է գտնում, ոչ նավթ։ Հա, այդպես է։ Ամենեք որ նորից հեգնում է։ Այո, իհարկե սա հեգնանք է։ Ոչ թե սանկցիաներ։ Ոչ թե թերթուխոս չեն ասում։ Իրենց սահմանած հակաժողովրդական նախագահ Իլհամ Հասեին Ես կողմի սահմանված չէ շատ հակաժողովրդական եւ դիկտատոր նախագահ բայց հետ են կանգնել ով այդ դիկտատորից ավելի շատ բան փախցնի այդ որում այդ դիկտատոր հակաժողովրդական նախագահ Իլհամ Ալիևը այնպիսի հրաշալի դիվանագիտություն է վարում որ ցավոք այս պահին Հայաստանում նման դիվանագիտ չեմ տեսնում Այսօր առավոտ զանգում է ինձ պարլամենտի նախագահ Հրուշովսկին, աղմուկ աղաղակ բարձրացնելով առավոտ 7:00-ին։ «Բա դու լսել ես, որ կոլորը, որ մայիս ամսին Բաքվում էր»։ Այսօրվա պարլամենտի նախագահը ազգային խորհրդի Սլովակիայի։ Կոլորը, որը Բաքվում էր, երեք նորից Բաքվա գնացել։ Սա դիվանագիտական Այդտարակ մի ահավոր քայլ է, որովհետև մի քանի ամսվա մեջ նախ կրկնել այցը հնարավոր է միայն, եթե կան դրա համար խիստ անհրաժեշտ պատճառներ, եւ երկրորդ, Պավել Հրուշովսկու ասած, երկու ժամկետ պարլամենտի նախագահ հայ ցեղասպանության բանաձևը ստորագրած Պավել Հրուշովսկին, 66 տարեկան եւ Հայաստանի կողմից շքանշան ստացած եւ կատարած հայանպաստ գործունեության համար Պավել Հրուշովսկին հայտարարում է, որ ով է կոլարին իրավունք տվել, պարլամենտի նախագահին իրավունք տվել, որ անձնական բիզնես գործարքներանի Ալիևի անձնական։ Եվ իր հետ վերցրել է բիզնեսմենների մի մեծ խումբ, հիմա նույնը արեց 3 ամիս առաջ։ Ով է նրան իրավունք տվել, լավ լսեք Երբ որ մեր հարազատ բարեկամը քրիստոնեական երկիրը առաջինը քրիստոնեությունը ընդունած պետականորեն երկիրը Հայաստանը կրակների մեջ է մենք ամենուր լսում ենք որ Հայաստանի շուրջը օղակը սեղմում է մենք լսում ենք որ ծանր ռազմատեխնիկա է տեղափոխվում հայկական սահմաններին Ադրբեջանի կողմից մենք լսում ենք որ Իսրայելը Ադրբեջանի դրդում է Եվ հսկայական զենքերը վաճառում քանակությամբ։ Իսկ Թուրքիայի մասին չենք խոսում։ Թուրքիան եւ Ադրբեջանը դարձել են մի մարմին։ Եվ Սլովակիայի ԱԺ նախագահը, ազգային խորհրդի նախագահը իրեն թույլ է տալիս երկրորդ անգամ լինել Ադրբեջան կար ժամանակահատվածում եւ այն ժամանակահատվածում, երբ որ մենք պետք է Հայաստանին փրկելու մասին մտածենք։ Եվ ամիջապես հետո զանգում ինձ Պարլամենտի առաջին նախագահ Շեփիկլոշկոն, այնուհետև ուզում եմ ես ապագա նախագահ Ստեփան Փարաբինի հետ բոլորին ոտ ենք կանգնացնում եւ սկսում ենք արշավ ազգային խորհրդի նախագահի դեմ, որ Հայաստանի այս իրավիճակում նա գնացել է Բաքու։ Այնուհետև չեմ ուզում հիշել Ուրսուլա ֆոն դեր Լայենի, որը 20 միլիարդ Koran metr gazı paymana gerek mi ki? Milyar priyet buraya gazı başarı ne Türkiye'ye ki havalor tutmuş koran metr gaz çünkü. Aşikar Rusya'nın gazını cevap oldu. Avrupa, Joseph Bareli masin depçen olsun boli NATO menartın yapıyor. Yevale. Oha, ice fonivera galise Baron Maqron'a. Yevheto günüme Baku, Baron Maqron'a. Baron Maqron. Mek ançap şunlara galen zehir. Hayana past արտահայտությունների համար անչափ շնորհակալ ենք, բայց սոված Արցախին դուք կարող եք կերակրել ձեր այդ բարերով, չէ՞։ Ուրեմն ի՞նչ պետք է անեք, ոչ թե հանդես գաք հայանպաստ հայտարարություն, որի համար մենք գլուխներս խոնարհում ենք, ձեր առաջ շնորհակալ ենք, այլ եթե մի փոքր ազնիվ մարդ եք, քաղաքական գործիչ եւ հսկա Ֆրանսիա երկրի նախագահ Հայլարեք Բաքվի դեմ, Արգելիս, կոչ արեք, որ սանկցիաների տակ մտցնեն Բաքվին, փորձեք Թուրքիային կտրել Բաքվից և Իսրայելին էլ հարցրեք, դու ինչ իրավունքով ես Հայաստանի դեմ գնալ, Իսրայել, ինչևէ, սակայն այս ամբողջը կլոր զրո է համապատասխան այդ ինքներս են կարող, այսինքն Հայաստանի կեղծ առաջին տիկինը, որ վերջին տիկիններից է, ամենավերջին տիկիններից է ինքը, որովհետև այն ազնվորությունը, որը դատվի ծմահ մստի, նա չի կարող առաջին տիկել հորջորջվել, սակայն նա թույլ է տալիս իրեն մասնակցելու ճիշտ իր նման մի հատ չեմ ուզում կնոջ հասցեին այլանդակ որևէ արտահայտություն անել, թողում եմ ձեզ Զելենսկու տիկնոջ հանդով, իրենց նմանները հավանվում են նույնպես խնջույքի ժանտախտի ժամանակ. Ընդ որում Ուկրաինայում ժանտախտը մի կարգ ավելի մեծ է և ծավալու։ Ավելին ձեզ ասեմ, Մարիամ ջան, հələ դուք ամենավերջի ստորությունը չնշեցիք։ Դուք տեղյակ եք, որ այս վարչապետ կոչված դավաճան հակազգային տարը Ուկրաինային օգնություն է ուղարկել։ Դուք դրան տեղյակ եք, իհարկե շատերը տեղյակ են։ Վերջապես առաջին անգամ Նիկոլաս Ուկրաինային օգնություն ուղարկեց։ Սա ֆիքսվում է բոլոր ազգաններում եւ մարդիկ չեն կարող հասկանալ Սա այն հայժողությունն է, որին իրենք իրենց իմացել են։ Իսկապես սա այդ հայժողությունն է և ցավալի արձագանքներ են գնում առաջինը Մոսկվայից։ Մոսկվան արդեն սկսեց պատասխանել։ Երկար ժամանակ արգելված էր պատասխանելը, որովհետև Հայաստանը մեր սուրբ ընկերն է, ռազմավարական ընկերն է, 70 տարի հպարտացել ենք, մենք ռուսներս Հայաստանի հետ ունեցած բացառիկ կապերով, այս ժողովրդի մշակույթը միշտ մեզ հիացրել է բացառիկ։ Եվ չի կարելի միանգամից այսպես ոտով խփել ու ջուրը գցել այդ ամբողջը։ Բայց այսօր անհրաժեշտ է, որ Ռուսաստանը իր ծանր խոսքը ասի, եւ արդեն ասում է։ Միայն թե Հարգելի սիրելի ժողովուրդ, ազերները, որ վաղելի ձեր վրա հարձակվեն ու Նիկոլը Ռուսաստանի փոխարեն ամերիկացիների դիմի, պատասխանատուն դուք եք։ Չէ՞ որ դուք եք դրան տանում։ Վաղը Նիկոլը ասել է, այս զորավարժությունները Միացյալ Նահանգների, ինչի արեցիք։ Որ Արցախում խաղապահներին հանենք Տեղակարգին խաղապահներ դնենք ամերիկացի։ Հա, այն Գյումրի բազան ուղղակի ուռուցք է մեր մարմնի վրա, կվիրահատենք դուրս կշպոտենք։ NATO կբերենք Հայաստան։ Հա, NATO-ն Թուրքիերը կդնեն, ի՞նչ անեն։ Կարևորը NATO-ն է, չէ՞, հա, Թուրքիերը։ Ճիշտ է։ Եվ ի՞նչ կունենանք մենք։ Բարամ, մենք կունենանք արդեն ամբողջովին անդամահատված Հայաստան, եթե 4.2 միլիոն հայր ապրում 89 թվին, Հայաստանում 88-89 թվերին, այսօր 2 միլիոն է, չգիտեմ ինչքան, վաղը կմնա 5 միլիոն, եւ այդ 5 միլիոնը կխոսի ազեր թուրքերեն, կլսի իրեն հարազատ երաժշտությունը, ազերական երաժշտությունը, չէ՞ որ ամբողջ հոգով իրենք այդ երաժշտությանը կպացեն։ Ռաբիս կոչվածի 90%-ը դա է, չէ՞, 10%-ը հայկական լինի, թե չէ։ Եվ դուք հանդուրժում եք նման ապագա։ Արցախը անմիջապես կկորի, դա արդեն, եթե ձեզ մնար կորած է, արցախցիներն են, որ իսկապես տղամարդավարի եւ քաջավարի փորձում են պաշտպանել իրենց հինավուրց հայրենիքը։ Հայաստանից չգիտեմ ինչ կմնա։ Ամեն դեպքում Երևանը չի մնա, Երևանը։ Երևանը դա հայկական չի, չէ։ Ահա այս է սպասվում մեզ, եթե մենք շարունակենք լռել։ Հա, մենք ասել ենք ձեզ եմ ասել, որտեղ ես ինձ պատրում եմ եւ իմ նմանները հազարներով են այստեղ։ Եվ Եվրոպայում, եւ Մոսկվայում հայեր, որոնք հայերեն խոսել չգիտեն, հազար անգամ ավելի շատ գործ են անում ասել Հայաստանի դեպքում։ Հայերեն խոսել չգիտեն, հասկանում եք, բազմաթիվ են օրինակները։ Եվ բազմաթիվ են նաեւ այն մարդկանց նմանները, որոնք հայերեն հիանալի խոսում են, ապրում են Հայաստանում կամ դրսում, ու թքած ունեն իրավիճակին, ասում են, այն մարդ է դհները ոչ են ուզում որ կան, թող Նիկոլը լինի, այդ քեզ, նույնիսկ չեն կարողանում հասկանալ, որ հներից ամենահնի, Սերժիկի ծնունդ է Նիկոլը, Սերժիկը որ մաթեմատիկար Նիկոլ չէր լինի, բայց այդ դեպքում իր համար կլիներ, հիշում եք ինչ իրավիճակ, որ մենք բոլորս վրդոված էինք, որ ինքը ուզում է վարչապետական խորհրդարանական երկիրը անցնել, որպես ինքը շարունակել կավարել, դա իր փեսային, սա էր ամոշխարը։ Եվ որպեսի դա չկայանա, ժողովուրդը եղավ իր դրած, իր դրածոյին տվեց իշխանությունը, եւ այսօր մենք բոլորով միասին գնում ենք գրողի ծոցը, բայց մենք չենք ուզում, մենք դիմադրում ենք։ Ես շատ լուրջ գործեր եմ արել եւ անում եմ օրական աշխատանք Արցախի հետ։ Կրկնում եմ հարկ ու պատիվ արցախցիների։ Հարկ ու պատիվ։ Մենք այստեղ կազմակերպում ենք իրադրության լուրջ մեկնաբանություններ ամենախոշոր մամուլներով եվրոպական, որոնք իմ հնարավոր կապերով ես եվրոպական մամուլը, ռուսական մամուլը կապում եմ Արցախի առաջնորդների հետ, դա բոլորը գիտեն, հիանալի հացատրությունները տրվում Արցախից իրավիճակի շուրջ, ցեղասպանություն եզրը մենք արդեն մատը փաթաթան ենք դարձրել, այնքան ենք այստեղ հուտ տալիս, որ հաջող ցեղասպանությունն է։ Մի հրաշալի հոդված տպվեց, նաև առավոտում թարգմանել տպեցինք, մենք տպել առավոտում, Յան Քեմբել, Քեմբելը խոշորագույն գեոթաղաքական հզորագույն գործիչներից մեկն է Եվրոպայում, շատ հայտնի։ Մի հատ խնդրում եմ առավոտում կարդացեք, ցեղասպանությունը շարունակվում է հոդվածը Յան Քեմբելի կողմից։ Եվ իմացեք, որ Չեխիայում, Սլովակիայում տասնյակ մամուլներ ստեղծվեցին, եւ մենք թարգմանել ենք այդ ռուսերեն, անգլերեն, փոխանցենք այլ երկրների։ Եվ բացի Յան Քեմբելից մեծ քանակությամբ հայտնի գործիչներ գրում են Արցախի մասին, երազում են Արցախ ընկնել, չի ստացվում, բնական է, բայց կապի մեջ են մեր միջոցով Արցախի գործիչների հետ եւ արտգործնախարարի եւ ազգային ժողովի նախագահի եւ մնացյալի հետ, ու այդ գործը շարունակվում է։ Հարկ ու պատիվ արցախցուն, որը ինձ ասում է, պարոն Գրիգորյան, ձեր մտքով չանցնի, որ մենք կարող ենք ընկնել։ Սովից կմահանանք, բայց ցնկի չենք գա, բայց սա սարսափելի հայտարարություն է, հասկանում եք, արդեն սովից մահանում են մարդիկ։ Դուք պատկերացնում եք սովից մահանալը։ Սրա վրա է, որ մենք մեր աղմուկը տասնապատկում ենք այստեղ։ Հիմա ինչ լուծում կա։ Լուծումը այս պահի միակն է։ Դիմել Ռուսաստանին եւ ասել, խնդրում ենք Նիկոլ Աննաների կատարած քայլերը մի գրանցեք մեր ազգի վրա, մենք կապ չունենք դրա հետ։ Մենք բոլորս ավելի դողդոպած ենք, քան դուք։ Խնդրում եմ այդ հայտարարությունները դուք սամիներով մի ընդունեք եւ շուտ տվեք մեր ազգի վրա, մեր ժողովրդի վրա։ Այլ ըմբռնումով մոտեցեք եւ օգնեք մեզ ազատվել այդ ապիկարներից։ Չէ՞ որ հայ ժողովուրդը ձեզ երախտապարտ է եղել եւ երախտապարտ կմնա։ Այն, ինչ 1920 թվականից հետո կատարվեց մոխրի մեջ հայտնված Հայաստանի, որը Փյունիկի պես դեր հառնվեց ըստ այն ժամանակվա նշանավոր եվրոպական ամերիկյան գործիչների, որոնք չէին կարողանում հավաքել ուսենց հրաշք կարողել լինել։ Հիշու՞մ եք Ռոքվել Քենթ Amerikası nikahiç uğraşmıyor. Numanbanyası gerçekten dikkat çentesi. Bu çinçasa gerçekten yuthanasın adamların artık iki çarşına bölüyor çünkü insanlar. Uçsun adamları anhavatalı. Hima, ben şüpheli kadarın aynı sarı has çoğal oribeden istatsen. La dışvarı çamber katılma gelir diğer çoğal. Որտեղ որ ընկանք էլ չենք վերականգնելու։ Մենք պետք է դիմենք շատ արագ Ռուսաստանին խնդրելով օգնություն, մեզ ազատիր այս ապիկարից, եւ մենք ունենք հիանալի իդեա, որ ոչ մեկը չի լինի լիդեր, այլ մենք ունենք հոյակապ առաջարկ արհեստավարժների ժամանակավոր կառավարություն։ Համագործակցեք մեզ հետ եւ կստանաք այն Հայաստանը, որը ողջ աշխարհին կզարմացնի։ Հիմա ես այս ծրագիրը ուղարկել եմ, այնտեղ ուսումնասիրել եմ եւ ամեն ինչ անում եմ, որպեսզի առաջին դեպքի Սևանին հայտնվի։ Ես բաց տեքստով ասում եմ, եթե դա ստացվեց, մեր քրքությունն է, որովհետեւ այո, հայրենասերները բազմաթիվ են եւ այն մակարդակի հայրենասերներ, որոնցից ամեն մեկը եթե ինչպես երկիրը քրքել։ Մենք այդ բոլորով միասին կմտնենք Հայաստան, կբերենք հայկական ներդրումային հնարավորությունները, ծրագիրը ունենք, հնարավորությունները հսկայական են, հայ գործարարների ներդրումներ։ Կողքից անկասկած նաև օտարերկրյա ներդրումներ կմտնենք, բայց մերը պիտի լինի դոմինանտ։ Պետք է մերը լինի ասենք 70% գոնե 30% կամ 20% օրինեն ոչ հայերի։ Ես միայն սա եմ տեսնում եւ երկու տարի է անընդհատ ասում եմ։ Իսկ հիմա արդեն դիմում եմ ձեզ ժողովուրդ առաջինը վերջնն է շանտախտի ժամանակ ձեր խրախճանքներին։ Սարսափելի բան է։ Ամբողջ ռեստորանները լեփնեցում ձեռները տնկած խմում եք, դուք եք ու պարում եք։ Դուք գիշտ չեք ձեր իղբաները սոց մահանում են այդտեղ։ Կամ բարոյականության փոքր զգացում ձեռքով։ Չի կարելի։ Չի կարելի։ Մենք վախուց ենք դադարացրել նույնիսկ զվարճանալը, ոչ թե խրախճանալը։ Մենք ապրում ենք Հայաստանի վիճակով, Արցախի վիճակով։ Չեք տեսնում, դուք չեք վստահում։ Հետևեք մեր գործունեությանը։ Ուրեմն, առաջին մի հատ վերջ տվեք այդ ձեր խրախճանքներին։ Երկրորդ, հավաքվեք բոլորով միասին եւ շարժվենք դեպի Բերձոր 50,000 հոգի շարժվենք դեպի Բերձոր։ Մենք այստեղից կապահովենք, որ Բերձորը բացվի, եթե ձեր կողմից նման շարժում լինի։ Հաջորդ կետը, 100,000 հոգի լցվեք Հանրապետության հրապարակ, պահանջեք այդ ապիկարի հրաժարականը։ Եվ ես ձեզ խոսք եմ տալիս, օգնությունը դրսից անմիջապես կգա, բայց ոչ արագության օգնությունը, բարերով եւ կեղծ բարերով, որովհետև գոնե բարերը շուտան Ադրբեջանի դեմ կիրառեն, ոչ, Ադրբեջանի հետ ֆանտաստիկ հարաբերություններ են զարգացնում։ Միայն թույլ տալ Մակրոնին, որ Մակրոնը ասի, մենք Հայաստանի կողմն ենք, որի համար Ադրբեջանը ամիջապես իր դիվանագիտական թնդանոթներով սկսում է կրակել Փարիզից։ Չհավատակ արևմտյան խաբկանքին, որովհետև 15 թվականի ցեղասպանությունը հենց դրա պատճառով էր, որովհետև խաբնվեցին եւ Եվրոպայի այն ժամանակ ամերիկան մեծ գործոն չէր, հիմնականում Եվրոպայի վրա էին ուստները դրել։ Այսօր մեր ռազմավարական ընկերը, մեր քրիստոնյա հավատակից Ռուսաստանն է, որևէ մեկը եթե ձեզ փորձում է Ռուսաստանի դեմ հանել, ապա հավատացեք, այդ ուժը նաև ձեզ կհանի արտերկրի հայության դեմ։ Հա, դե արտերկրի հայության դեմ են գնացեք։ Է մեռնում ենք, միանգամից մեռնում ենք, հա։ Հա, դուք նույն բանն եք անում, հասկանում եք, ինչ տարբերություն։ Դուք ձեր հայրենասեր անձերի կտակ խարույկի վրա այրեք, թե ձեր իրական բարեկամներին։ Ես խնդրում եմ խոհեմության կոչ եմ անում։ Մենք բոլորով միասին քննարկենք, թե ինչ է կանում։ Այդ ովքեր են ձեզ ասում, որ պետք է Ռուսաստանի դեմ գնան։ Թուրքական գործակալները, այեւ որ իշխանությունը կանցնի մեր ձեռքը, դուք կտեսնեք, մեկ-մեկ այդ գործակալները ոնց են արդարադատության առաջ կանգնելու։ Ու շատ հեշտ է դրանց հայտնաբերելը, սիրելիներս, ամեն մեկի տեսագրականը դրսեք, տեսեք որտեղ են աշխատել վերջին 20 տարում, որտեղ են աշխատել, բայց ոնց են ապրել, գոյակապել ապրել։ Եվ կազմակերպում են երթեր ու ցույցեր, բոլոր նրանք ովքեր չեն աշխատել, բայց իրենց գոյությունը հիանալի պահել են, դրանք օտարերկրյա գործակալներ են։ Ահա բանաձևը ձեզ։ Մենք մեր փողերը ծախսում ենք Հայաստանի հարցերի վրա, նրանք փողեր ստանում են, հակառակ իմաստով Հայաստանի հարցերը լուծելու համար։ Ավարտում եմ ես իմ դիմումը եւ կոչը իմ ժողովրդին, հայտարարելով, առահեղ ժողովուրդ ենք, մենք 10 միլիոն հայացումից, ահա որ տաղանդավոր ժողովուրդ ենք, աշխարհին տվել ենք Վիլյամ Սալյան, որը Սլովակիայում շատերի կարծիքով պատմության լավագույն գրողն է, աշխարհին տվել ենք Արամ Խաչատրյան, որը Սլովակիայում համերգներ, Չեխոսլովակիայում համերգներ տվել եւ մինչեւ այսօր մարդիկ այդ համերգները մարդիկ պատկանում են, մենք եղել ենք Արամ Խաչատրյանի համերգին, կնայեք դիրիժորացիան է։ Մենք տվել ենք նկարիչ Արչիպ Գորկի, Մարտիրոս Սարյան, Երևան Քուչար եւ այլն, իսկ վաղ միջնադարում դիջ մտածողներ ենք տվել, 10-րդ դարում մենք տվել ենք բոլոր ժամանակների հանճար Գրիգոր Նարեկացին, բոլոր ժամանակների հանճար, որի առաջ ողջ աշխարհը պիտի գլուխ խոնարհի, եթե փորձեն խորապես ուսումնասիրել։ Մենք այս ազգն ենք, եւ մենք ունեցել ենք նաեւ հառահեղ տարիներ տարբեր ժամանակահատվածներում, բայց մեր դժբախտությունը միշտ է, որ մեր մեջ նիկոլներ եղել են եւ կան, այդ նիկոլներն են սպանել մեզ եւ այսօր մենք պետք է սպանենք մեր մեջի նիկոլիզմը, որպեսզի ազգանանք։ Մենք պետք է ոչնչացնենք դավաճանության այդ վիրուսը, որ կա մեր մեջ։ Չեմ ուզում դավաճանների առնել տալ եւ իրանց համար մեծ պատիվ կլինի, հա, բայց դուք բոլորը շատ լավ գիտեք։ Եվ այսօր այդ դավաճանների ծաղկի գլխին նստած է մի թուրք, որը կոչվում է Նիկոլ։ Նիկոլի վերջին օրերն են սա։ Կամ ինքը կհաղթի մեզ, այսինքն մենք չենք լինի, կամ մենք կհաղթենք նրան ու կհարատենք։ Շնորհակալություն։ Եվ պարոն Գրիգորյան, գիտեք Երևանը ավական ընտրություններին է պատրաստվում, այս օրերին քարոզարշավ է եւ Քաղաքականները իդեմս Տիգրան Ավինյանի, Ալեն Սիմոնյանի ասում են, մեզ որևէ հարց Արցախից մի տվեք, սխալ է Երևանի փողոցներում Արցախը քննարկելը, եւ երեք էլ տեսա քաղաքացիներից մեկը ջուր էր շփվել Ալեն Սիմոնյանի ուղությամբ, մի կին երեք Տիգրան Ավինյանին վերադարձրեց թռուցիկը, ասելով ուրախ-ուրախ գոռացեք ադրբեջանցիները գալիս են, եւ այսպիսի իրողություններն արդեն շարունակական են, խնդրեմ այս մասով ձեր գնահատականը Ավինյանի եւ Ալեն Սիմոնյանի հայտարարությունների։ Հարցնում եմ, կա որևէ մեկը, որ զզվանքով չի նայում, թե ինչպես դրանք խրախճանքների մեջ են։ Ալեն Սիմոնյանը նույնիսկ ինձ անպատիվ եմ համարում, նման կապիկի անուն ազգանուն ասել է, Սևանում սկուտեր էր քշում ու նկարում ուղարկում է։ Արցախում սով է, այ ոչնչություն։ Եվ դու Տիգրան Ավինյան 17 թվին ցույց տուր 100 հոգի, ոչ քո ընտանիքի անդամ, ոչ քո ծանոթ, 100 հոգի, որ քո անունը լսել էր։ Այ ոչնչություն։ Հիմա էլ ասում ես ինչ կասեք կանենք, ուզում ես ասել ինչ ուզենք կանենք, կարգախոսը ճշտիր, չէ, դա էլ է սխալ, ինչ ուզես չես անել, ես մեծ հույս ունեմ, որ գործը չի հասնի, որ ընտրությունները կեղծեն ու ժողովուրդը փողոց կա, բայց եթե այդպես եղավ, եթե հանկարծ դրանք ձայն հավաքեցին, ամբողջ ժողովուրդը փողոց պիտի գա եւ գուցե այդ օրը կլինի Նիկոլայի մահվան օրը։ Ես ցավում եմ, որ 20 թվականի նոյեմբերի 10-ին Նիկոլի հարցերը չլուծեցին, փախավ դեսպանատան բունկերներում պահկվեց առնետի նման։ Բացարի կարմատի նման միջև այսօր ծպտոնը դուրս չի գալիս։ Այ առնետ, մի հատ ձայն ան։ Ես ասում եմ, որ դու փող ես ստացել Ադրբեջանի, ծախել ես երկիրը։ Ես ասում եմ, որ դու առնետ ես որովհետև միայն առնետը փախնի, կպահկվի, հետո երբ որ արդեն վտանգը անցավ, դուրս կգա, հետո էլ կասի ես հրաժարական եմ տալիս, նորից կընտրվեմ, քանի անգամ որ տամ, իհարկե, 100 անգամ տես, 100 անգամ էլ կընտրվես, քո ձեռը չէ կեղծիքը։ Այդ IT ծրագրերը ձեր մասնագետները չէ, որ հաշվարկը կազմակերպում են։ Ցավոք էստեղ էլ բանը, ցավոք։ Ուրեմն ես չգիտեմ որն է խոհեմը գնալ ընտրություններին եւ դրանց թաղել թե բոյկոտել ընտրությունները փողոց դուրս գալ եւ հայտարարել մենք պահանջում ենք Նիկոլի հրաժարականը այլ ոչ թե նոր ընտրություններ դա թող մեր քաղցեխնոլոգները որոշեն եւ կատարեն երկու տարբերակ կա մի տարբերակ բոլորով գնում են եւ ջնջում են բայց այս տարբերակը ուրիշ տարբերակ է որովհետեւ իրանք կերծել են Գիտեք ովքեր են իրենց ընտրել, օրինակ ես իրենց եմ ընտրել, ես իմ ամբողջ ընտանիքը, լիքը իմ նման հայ է, որոնք հայկական անձնագիր ունեն, բայց Հայաստանում չեն ստեղել ընտրելու իրավունքից զրկել են մեզ։ Այստեղ մեզ ընտրելու իրավունքից զրկել են, մի ժամանակ գնում դեսպանատուն ընդունել։ Այս մեր բոլոր ձայները մենք նվիրում ենք մեր ճշնամուն։ Նիկոլի պարագայում Նիկոլին, Տիգրան Ավինյանի պարագայում Տիգրան Ավինյանին։ Հասկանում եք, սիրելի հայեր, տարական տեխնոլոգիա, եթե արդեն մի 500,000 աննովել ինքը ձայն ունի գրպանը դրած, Գրիգորյան Աշոտների ձայնն է դա, ապա ինքը տրված է, դրա համար ես կարծում եմ երկրորդ ճանապարհն է, ճիշտ է, ընտրությունից մեկ օր առաջ, երկու օր առաջ լցվել հրապարակ, ասել որ ընտրությունները կեղծվել են չենք հավատում, սա մեկ, եւ երկրորդ Ավելի կարևոր մեկը կա, որին պետք է մենք սափտացնենք։ Հələ Տիգրան Ավինյանի շուտ ենք դրել հարցերը քննարկում։ Եվ պետք է պահանջել Նիկոլի հրաժարականը օգտվելով այս առիթից, որ կարող եք մոբիլիզացնել եւ մի 100,000-ով մտցնել հրապարակ։ Ահա իմ կոչը ձեզ, այլ ընտրություն չկա, այլ ուղի չկա, այլ ճակատագիր հայ ժողովրդին չի կարող սպասել կամ սպառնալ։ Որովհետև դա մեր երկիրը ուժելու արդյունքն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։